Ես Շենգավիտի Նորագավիտի տարածքներում, ասենք, որպես ծառայություն այնտեղ արել եմ։ Նորագավիտում մի հատ քույրիկ անունը չեմ հիշում, տարեց քույրիկ, տարեց քույրիկ։ Ամբողջովին 100%-ով կույր էր ինքը, 100%-ով։ Իրա թև ընկած բերում են պաշտամունքի, գալ տանում են։ Իրա մարմնավոր աչքերը չէր տեսնում, բայց հոգու աչքերը բաց էր։ Ինքը տեսիլք էր տեսնում, հայտություն ուներ։ Հələ հիշում եմ, այդ տեսիլքը այդքան տարի անցել, հիշում եմ, երբ որ խոսք էի խոսում, ասեց մամիկո եղբայր, Տերը կանգնած էր քո կողքը, քեզ զորացնում էր, որ խոսքդ լավ լինի, խոսքը առաջ գնա, այսինքն։ Բայց այդ քույրիկը, նորից եմ կրկնում, 100% կույր քույրիկը ավետարան էր կարդում։ Հավատում եք, հավատացյալներ։ Ինքը այնքան նախանձավոր եղ ասել է, մենակ Տեր ինչ կլինի, իմ աչքերը բաց միայն գիր կարդալու ժամանակ։ Երբ որ ավետարանը բացում էր, ասենց կլոր լույս էր ընկնում, կողքը բաժակներ չէր տեսնի։ Ինչքան պետք է կարդում էր, երբ որ փակում էր կույր, այդպես էլ կույր ննջել է ինքը։ Եկեք նորից եմ ասում, մենք դրա մեջ ուղղակի զղջանք Տիրոջ առջև, որ այո, կույր ավետարան է կարդում, բայց բաց աչք ունեցողը։ Եղբայրներ, քույրեր, դրա համար եկեք, երկրորդ վկայությունը։ Ես հայ էլեկտրոգործարանում աշխատում էի, եղբայրից մեկը ձուլման ցեխում կռանովչիկ էր, բարձր կռանների վրա աշխատում էր, բարձր։ Տեսեք, ուղղակի հակառակորդ էս որ կարողանում է շատերից այդ կյանքի կերակուրից զրկել։ Կերակուրը գրվածը բերանի համար է, սակայն հոգին չի կշտանում։ Հոգին ոչ կշտանում է, ոչ էլ զորանում է մարմնավոր կերակուրից։ Այդ եղբայր ասում է, ժամանակ Աստվածաշունչ շատ քիչ կար, նոր կտակարաններ էր, գրբանի կտակարան։ Այդ եղբայր ասում է, երբ որ ասում է գործ անում է, բանիճացնում է կռանը, բանը, կռիչոկը, սպասում է մինչև գործունեությունը, ես ավետարան էի կարդում։ Վերև մանավանդ լույսը վերևում էր։ Մի օր ասում ուզում եմ կարդալ, սատանան ուժեղ թմրություն բերեց իմ վրա։ Աչքերս փակում է, չեմ կարող բացեմ։ Ես էլ պրինցիպ ընկա, ասի մեկը հակառակորդ, երանի հավատացյալները, որ ջոգեն հակառակորդի գործերը, չպարտվեն։ Ասի մեկը պիտի կարդամ, ինչքան խանգարես, ես կարդալու եմ, պիտի կարդամ։ Հիմա մի ձեռքով ավետարան եմ բռնել կտակարան, մի մատներով աչքը բիբը բացում եմ, որ բացվի աչքս կարդա։ Ներքևից ասում եմ, մեկ էլ ձեռքի տակից մի հատ ուժեղ հարված։ Խփեց, ես կտակարանը հելա բարձր օդի մեջ։ Հազի բռնեցի, որ չընկնի ներքև։ Ասի քո ինատում պիտի կարդամ։ Քո ինատում պիտի կարդամ։ Երբ որ ասում եմ, ես ասում եմ, որոշեցի կարդալու, այդ թմրությունը գնաց, ինչպես շատերի վրա գալիս է թմրություն քնում են, ես չի լինում, որ կերակուր ուտելուց թմրություն գա, քնեք, այդպես բան չկա։ Հենց ավետարան բացում եք, թմրությունը չկա, մռապի չավ։ Մեկ էլ ասում եմ, ինչ տեսնեմ, հոգուս աչքերը բացվեց։ Կարդալու ժամանակ կտակարանից սենց կենաց ջուրը, տենում եմ ջուր, կյանքի ջուր, ելում ու լցվում է ներսս, լցվում է ներսս։ Շատերը զրկում այդ կենաց ջրից։ Սա Աստծո խոսքն է։